Բարի ձեզ, սիրելի հայրենակիցներ, մի թեթև անդրադարձ եմ ուզում անեմ այսօր, առավոտից կոմենտներն եմ նայում ու նայում եմ ինչ ա կատարում սոցիալական ցանցերում։ Իմ համար սղակի հետաքրքիր ա էլի այս արհեստական փոթորիկները, տեսնես ու՞մ ա ձեռք տալիս, ինձ համար զարմանալի ա այս ամեն ինչը։ Ուրեմն Ռոման Բաղդասարյանի արած հայտարարության համար շատերն են այսօր գրում են, տարբեր բաներ են գրում եւ այլն, ես մենակ մի բան կարամ ասեմ, կա տենց մեկը, որ չի ուզում, որ հանցագործությունները պատերազմի դաշտում արված բացահայտվեն։ Այս հարցի պատասխանը, ով ա ուզում, որ բացահայտվեն, ով չի ուզում, ով որ չի ուզում, ուրեմն նա կողնակիցը հանցագործությունների շարունակական բնույթին։ Եթե մենք ժամանակին ոչ թե խնդիրները դնեինք գորգի տակը, այլ խոսենք դրանց մասին, բանակում կատարվելիք սպանությունների մասին, ոչ թուրքի ձեռքով, այլ հայը հայի կրակելուն, որ վերջերս էլ քանի դեպք եղավ։ Մինչև հիմա, եթե այս ամեն հանցագործությունները բացահայտվեին, բոլոր պաշտոնական պաշտոնավորները, ովքեր որ պատասխանատու են այդ զինվորների կյանքի համար, պատժվեին, հնարավոր էր պատերազմի ժամանակ այսքան դավաճանական հանցագործություններ եղած չլինեին, եւ ոչ մի բլոգեր կամ ժուրնալիստ տիպած չլներ դրանց մասին հրապարակելը եւ իր կյանքը վտանգի տակ դնելը։ Ես երկու մարդ գիտեմ, շատ բլոգերներ, բլոգեր են որպես ասում։ Շատ բլոգերներ այսօր այդ քաջությունը չունեն, որ կանգնեն տենց բաների մասին խոսեն։ Մեկը որ խոսացել է դրա մասին, ժիրայժն ա եղել, որ այսօր գիտենք արդեն սայլակի վրա նստած, հա, եւ երկրորդը Ռոման Բաղդասարյանն ա եղել, որի կյանքին իրոք սպառնում է։ Սպառնում են, ու ես ուզում եմ իմանամ, ով։ Կամ ովքեր են այդ մարդիկ, որ չեն ուզում տենց բաները բացահայտվեն։ Շատ բլոգերներ չեն խոսում դրա մասին, իրենց պատճառներով։ Ասենք կան, որ ուղարկել են համապատասխան մարմիներին, սպասում են պաշտոնական հետախուզությանը, բացահայտումներին սուսուփու սպասում են հələ որ։ Շատ մարդիկ էլ ուղակի չեն խոսում այս արհեստական փոթորիկների մեջ չեն գտնելու համար, վախի չեն խոսում։ Եվ այդ մարդը քաջություն ունի բացահայտումը ու դրա համար էլ ասում են, մի քանի տեղ տեսա լավ տղեկը հեսա պատարակ են կազմակերպելու։ Հələ ուզում եմ իմանամ, այդ ովքեր են այդ լավ տղեկը ու ինչ պատարակ են կազմակերպելու Ռոմանի համար։ Նա դուզում եմ իմանամ, այդ լավ տղերքը ուր էին, որ այդ տղեկին մեր զինվորներին հարյուրներով տանում գերի են հանձնում սխալ տված կոորդինատների հաշվետ։ Լավ տղեկը քանի է տտենց դավաճան են, ուրեմ պատժել կամ պատարակ մատուցել այդ մարդկանց համար, հա՞։ Այդ դավաճանները, որ ինֆորմացիա են ծախել ու քանի հատ բացահայտումներ եղավ, քանի լավ տղա է գնացել դրանց պատժել։ Հիմա հելել է Ռոման, եք պատժում։ Ինչի՞ որ ճշմարտությունն ասում։ Ես կողմ եմ, որ ամեն ինչ բացահայտվի։ Եթե Ռոմանը մի բան ասել է, ուրեմն մի բան գիտի, որ ասել է։ Ես վստահում եմ, որ ինքը ինֆորմացիա ունի, ու ես ուզում եմ, որ ԱԾ-ն դրանով հետաքրքրվի եւ բացահայտումներ լինեն։ Ես չեմ տեսնում որևիցե պատճառ դրան դեմ լինելու։ Ոչ մի պատճառ ես չեմ տեսնում, որ մեկը կարող է դեմ լինի պատերազմի դաշտում կատարված բոլոր դավաճանությունների բացահայտելու։ Չեմ տեսնում ես այդպես պատճառ։ Ատենց մարդուն, ով որ դեմ է, ես համարում եմ ազգի դավաճան։ Եթե ժամանակին պատժվեին նման երևույթները, պատերազմի դաշտում այսքան շատ չէր լինի այդ տեսակ երևույթները։ Նա ասել է, ես Ռոման Բաղդասարյանի կողմն եմ։ Ինքը շատ դուխով ասել է, ինչ որ ասել է, հիմա ասել է իր կյանքի համար, իր ապահովության համար, չգիտեմ, ուրեմն թույլ ենք տվել, չէ՞, որպես հասարակություն, որ այդ մարդը իր կյանքին վտանգ զգալով բարձրացնել այդ բաները, ասպետ պետք է չհանրայնացվի այդպես բաները։ Մի քանի տեղ կարդացի կոմենտները, բայց չպետք է հանրայնացվի։ Մենք մեր թերությունների մասին չպետք է խոսանք։ Խի չենք ուզում իմանա թշնամին։ Դու կարծում ես թշնամու հատուկ ծառայությունները չգիտեն իրաց լրտեսները ովքեր են, ինչքանով են աշխատում, ինչ ձևով են աշխատում։ Սաղիցս լավ գիտեն։ Սաղիցս լավ գիտեն։ Թե կարծում եք Ամերիկան, Եվրոպայի հատուկ ծառայությունները չգիտեն ովում համար աշխատում, ինչքանով։ Ես համոզված եմ, որ եւ պատերազմի ժամանակ, եւ պատերազմից հետո իրանք լիքը տեղեկություններ մեջ երկրում լրտեսների լիքը տեղեկություններ հայտնել են պետությանը, ու ես հուսով եմ, որ մենք պլոճիկով երկիր կգտնվենք եւ այդ բանի դրանց մասին կբարձրացնենք, հասարակայնորեն կխայտարակենք նման պաշտոնյաներին, որպեսզի մյուս անգամ ոչ մեկ իրա վերմակից ենկոն ոտը չմեկնի ու մի հատ զինվորի կյանքի վերաբերյալ անպատասխանատու լինի։ Ես համաձայն եմ, որ քննվի այդ գործը։ Ասում են վախեցել է գնա Արցախի ԱԾ-ը, ստեղի ԱԾ-ն է, լավ է արել։ Շատ լավ է, ես էլ ինե, ես էլ տենց կանեի։ Հայաստանի քաղաքացիներն են զոհվողներ եղել։ Հայաստանի ԱԾ-ն պիտի այդ հարցով զբաղվի։ Արցախի ԱԾ-ն
Հələ թող մի հատ իրա պաշտոնյան նորի, որ փախել էին, ուրեմն պատրիազմի ժամանակ մի հատ իրանց հարցով զբաղվի։ Հիշում եք, նույնիսկ այդ ցուցակը չէին ուզում հրապարակային, քանի Արցախի պաշտոնյան փախել Արցախից պատրիազմի ժամանակ, թողել իր սեփական ժողովրդին ու փախել իր անվտանգության համար։ Մենակ այդ նույն բլոգերների նմանների, նույն ժուրնալիստների հրապարակումներից հետո, միայն այդքանից հետո Արայիկ Հարությունյանը մի թեթև լիստ հրապարակեց, այլ ոչ ամբողջական ցուցակը, թե ովքեր են եղել փախնողները։ Դուք պատկերացնեք, եթե այդ լիստը չհրապարակվեր, այսօր քանի հատ պաշտոնյա էր, հելելու գլուխ գովար, որ ինքը հերոս է, ինքը ժողովրդի կողքին է, դասակ ինչ գործեր արել, ու իրար մեդալներ էին տալու, կեղծ հերոսներ ձևանալով։ Բա պիտի բացահայտվի դες բաները, բան ինչ պիտի արվի։ Լիքը բան հələ պիտի բացահայտվի։ Եթե չլիներ ներքին դավաճանությունները, չէր լինելու այս պատերազմի այս ձևի արդյունքը։ Ես հավատում եմ մեր բանակի ուժին, զորությանը, ես հավատում եմ։ Եվ ես կարծում եմ, որ մենք կարային կռվեինք, ու այս տեսակի արդյունքներ չունենայինք։ Էսի ներքին դավաճանությունների պատճառով եղավ, ու ես ուզում եմ, որ բոլորը, անխտիր բոլորը, մեկը չպտի պլստա, բոլորը պիտի բացահայտվեն ու պատժվեն։ Այնպես որ թարգեք այս արհեստական փոթորիկը։ Իսկ ով որ ուզում է այս արհեստական փոթորիկը ստեղծի, թող իրանք փոթորկվեն, իրանք էլ հանգստանան։ Դուք մի խառնվեք, թողեք թող պաշտոնական իրավապահ մարմինները բացահայտեն այս ամեն ինչը, ու մի ընդհանրապես մի էլ դուրս նաժը կռվի մեջ մտեք այս ամեն ինչի համար, ձեր հարաբերությունները տարբեր կարծիքներով ձեր ընկերների հետ մի փչացրեք, չարժեն այս արհեստական փոթորիկներ ստեղծողները, չարժեն դրան, իրոք չարժեն, ու այո, պիտի բացահայտվի, ուզեն չուզեն պիտի բացահայտվի։ Ուրը մեկը փորձի ռոմանի կյանքի հանդեպ որևիցե ոտ բան անի, կամ ոնց որ խոստացելին պատարակներ անի, ինչ որ լավ տղեկ ճակերտավոր, թող հələ փորձեն։ Հասարակությունը կկանգնին տես ճշմարտություն բարձրաձայնողների կողքը, մեկը ես, որովհետև շատերիս դուխը չի հերիքում այդքան բանը բարձրաձայնենք, կամ էլ հələ որ դեռ հարմար չեն գտնում բարձրաձայնենք, հələ որ սպասում ենք պաշտոնական հետա բաներին, investigation-ներին։ Բայց ոչ մեկի թող չթվա, որ ինչ-որ մեկը պլստալու է ամեն ինչի տակով։ Եթե դավաճանել ես, քո պատճառով մի հատ զինվոր, քո սխալի պատճառով, լինի մտադրված թե պրոստը ոչ կոմպիտենտ լինելու պատճառով չես պլստալու, միևնույնն է դու պատժվելու ես։ Եվ բացահայտվելու ես 5 տարի հետո, ուզմա լինի, ուզմա 10 տարի հետո, մեկը բացահայտվելու է։ Անես որ չհալածեք ճշմարտություն բարձրաձայնողներին, մի հատ ժիրայր արդեն ունենք կայլասկի վրա նստած, եւ ժողովուրդը շատ հստակ էտի տեսնում, ու թույլ չի տալու, երկրորդը թույլ չի տալու։ Ինչ վերաբերում է մյուս թեմային, Երուսաղեմի այդ պատրիարքարանի այդ վիդեոն է, որ դրել է մի մեջում, ես դա խայտառակություն չեմ տեսը, լուրջ եմ ասում, սա իսկապես ամոթ է, այսպես բաների մասին եկեք մի հատ խոսանք, էլի կեղծոնակարգեր սարքելու փոխարեն։ Երուսաղեմի պատրիարքարանը եկեղեցում պատկանող տարածքները 99 տարով տվել է հրեա ինչ-որ մի հատ գործարարի, ինչ-որ մի հատ բիզնես ծրագրի համար, եկեղեցում պատկանող տարածքները 99 տարի հետո ոչ մեկ չի կարելու ապացուցի, որ դի հայկական եկեղեցում է պատկանում, ոչ էլ գնաց Հարու Հավիտյան այդ հողերը գնաց կորավ հայ եկեղեցու տարածքներից։ Պատրիարքարանը ինքը իր մեջ արդեն երկու մասիա բաժանվել է հարցի շուրջ, կես ասմեն անօրինական է, կես ասմեն օրինական է, բայց դա չի հարցը, թող իրանք իրար մեջ լուծեն իրանց պարակտումը, իրանց կաշառակերությունը կամ այս տեսակ անօրինական գործարքները, հարցը ստեղ ուրիշ տեղ է։ Երբ որ մարդիկ Երուսաղեմի մեջ հայրենակիցները մտնում են ներս նամակ հանձնելու համար, իրենց անհամաձայնությունը որ բանանեն, հստակ ցույց տան պատրիարքարանից որոշման դեմ, բարձրաստիճան քահանաներից մեկը հելում է այդ թուղթը, ճղում է, ու ասես ցուցադրաբար ծաղրանքով լցնում է այդ նամակ տվողի գլխին։ Դուք հասկանում եք։ Եվ սա մեր հոգևորականներն են։ Սրանք են կարեկցանք, սեր, եղբայրություն քարոզողները։ Ու գլխից հեքիաթ չկարտակ, ոչ քարոզ կկարտակ, մեր եկեղեցում մենք խայտարակում ենք մեր եկեղեցին, իրանք են խայտարակում։ Այս տեսակ վարքագծով։ Իրանք իրանք ստորացնեն, էլ ոչ մեկը դրա հետ գործ չի կարա ունենա, որտեղ արդեն իրանք իրանք զերով իրանք խայտարակում են։ Ոչ միայն հայ ազգի մոտ, այլև աշխարհի մոտ։ Կողքից նաղը կասես, ի՞նչ հոգևորականի վարքագիծ է։ Էս էլ առաջի քրիստոնյա ազգնա։ Այլ ավկնի դրա մասին խոսակ։
Իսկ ինչ վերաբերվում է ռոմանի հայտարություններին, իրավապահ մարմինները արդեն զբաղվում են դրանով։ Հանգիստ, սպասենք։ Տեսնենք ինչ բացահայտումներ են լինելու։ Պետք չի ընդհանրապես այս փոթորիկների արհեստական փոթորիկների մեջ մասնակից լինելու փոթորկվել։ Ընդհանրապես իմաստ չունի։ Այն փոթորիկի մեջ, որ դու կարում ես խաղաղություն պահես, իմացի այդ փոթորիկը դու կարաս հաղթահարես։ Ամեն սառը գլխով դատեք, ամեն ինչ։ Նիկտո Արմյանը խոցնաձևից լետ ничего не даёт։ Ճիշտ է։ Այս ինձ մենք հողեր ենք փորձնում, է, դուք հենց հողեր կորցնելու մասին։ Երուսաղեմը մեր դարերով մեզ տրված մեր եկեղեցու հողերն են այսօր տվել ուրիշի։ Բա դրա մասին խոսացեք։ Հողեր են տալի, բա խոսացեք։ Բա բարձրաձանեք, ուր են լրագրողները։ Ուր այդ փոթորիկները այս հարցի շուրջ։ Ես ուշադիր հետևում եմ լրատվությանը, մի երկու տեղ եմ հոդված տեսել այս թեմայով։ Իսրայելի համայնքը մենակ է մնացել այս խնդիրը լուծելու մեջ։ Մենակ։ Ուր են մնացած համայնքները, ուր են առաքելական եկեղեցու կալվածքները, անունը հեղինակություն պաշտպանողները։ Գլխիս քարոս կարդացողները ուր են բա։ Հայկական եկեղեցու հողերը դարերով որ մերն ա եղել տալիս են։ Թղթո ստորագրությամբ գումարի դիմաց։ Մի քանի րոպեից ինչ է գրում մամուլը, YouTube պետք է մտնեմ։ Անտեղ այդ վիդեոն ցույց կտամ։ Եթե image-ում չեք տեսել, դեռ image-ում դրել եմ Facebook-յան։ Գնացեք նայեք ու տարածեք։ Ու տարածեք այդ վիդեոն, թող բոլորը տեսնեն։ Քահանաների վարքագիծը։ Իրանց հանգիստ նամակ տվող մարդու գլխին ոնց են պատրում ու լստում գլխին ծաղրանքով, ծաղրանքով։ Եթե սա չարություն չի, եթե սա ատելություն չի, եթե սա եղբոր հանդեպ ատելություն չի, ծաղրի դրսևորում չի, բա ի՞նչ է։ Սրան ուրիշ ինչ անուն կարելի է տալ։ Սա հոգևորականի վարքագիծ է։ Բառակելական մայրաթոր եկեղեցու գնահատական այս ամենին ուրա։ Ուրիշ հարցերով շատ լավ գնահատականներ են տալիս, քաղաքական թեմաների մեջ են գնահատականներ տալի, իրանց հոգևորականի վարքագծի հանդեպ գնահատական չեն տալու։ Պատրիարքանի այս անօրինական գործարքի հանդեպ գնահատական չեն տալու։ Թե մեջը փող կա։ Կարևոր չի արդեն։ Նորից եմ ասում, գլխիս քարոզը չկարդակ։ Պատիվ, չգիտեմ ինչ։ Դավաճանությունների մասին դի բարձրացավի, այո։ Ու եւ հատուկ ծառայությունները սաղը ամեն ինչ էլ գիտեն։ Նորություն չի էսի։ Ոչ մի երկրի հատուկ ծառայության համար, որ մեր երկրում լիքը դավաճաններ կան, դա մեր համար էլ արդեն նորություն չի։ Ռոմանի ասացների մեջ այդ ո՞ր մասն ա եղել, որտես ցնցումների ա ենթարկի հասարակությանը։ Ես գիտեմ, քանի հատ զինվորի հետ եմ խոսած, ինչեր եմ լսել։ Շատ բան չեմ ասում, հələ սպասում եմ։ Նորից եմ ասում, դադարեցրեք այս արհեստական փոթորիկները, լուրջ հարցերով զբաղվեք։ Ու դրանցից մեկը հենց Իսրայելի համանքի այս հողերի տալն է, պատրիարքանի կողմից։ Դա շատ լուրջ հարց է, շատ լուրջ, որ մեր եկեղեցու հարստությանն ու ունեցվածքին ու կալվածներին ա վերաբերվում։ Ու քանի հատ այտենց բաներ են թաքուն, ծախում ու տալիս, խաբար չենք լինում։ Ու մենք այս մարդկանց դրել ենք մեր ազգային գանձերին պահակ։ Մի խոսքով, այսքան բան է ուզում ասել։ Շնորհակալություն, որ նայ մեկ, հաջողություն ձեզ։